Ողջույն։ Ինչպես նախորդ թողարկմանը նշեցի, Փաշինյանն այլևս չի կարող ասել, թե ժողովուրդը իրեն է ընտրում։ Այս փաստը խորքային խնդիրներ է բերում պետության մեջ, որովհետև փաստացի երկիրը ղեկավարում է մարդ, որը չի ստացել դրա համար ձայներ, բայց նաև խնդիրներ է ստեղծում հենց այդ կուսակցության մեջ։ Եկեք պատկերացնենք, թե ՔՊ-ն ժողովրդավարական կուսակցություն է, որտեղ ազդեցությամբ վարկանիշով են որոշում գործընթացները, ով, որտեղում, որ դիրքում լինի։ Ցանկացած կուսակցություն առաջադրում է վարչապետի թեկնածու և ցուցակի առաջին համար ըստ վարկանիշի, ըստ հասարակության մոտ ազդեցիկության ցուցանիշի։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը այն վարկանիշը, որ ուներ 2018 թվականին, այլևս չունի, հիշեցնեմ։ 2018 թվականի դեկտեմբերի 9-ի արտահերթ ընտրություններում հավաքել էր 70%-ից մի քիչ ավելի քվե, և որևէ մեկը չի վիճարկում, որ դա իր անձնական վարկանիշի արդյունքն է։ Անգամ դրանից առաջ 3 ամիս առաջ, երբ Հայկ Մարությանը դարձավ Երևանի քաղաքապետ, բացառապես պատճառն այն էր, որ իր քարոզարշավը իրականացնում էր առաջադրողն ու երաշխավորը Փաշինյանն էր։ Դա ևս որևէ մեկը չի վիճարկում։ 2021-ի արտահերթ ընտրություններում, չնայած որ պատերազմ էր եղել 5000 զոհ, այդքան կորուստներ, Արցախի կեսից ավելին օկուպացրել էր թշնամին, Փաշինյանը ստացավ 680 000 ձայն, մոտ 54%, ու որևէ մեկը չէր վիճարկում, որ դա իր անձնական վարկանիշն է։ Ժողովուրդը, ամեն դեպքում ընտրությանը մասնակիցների մեծամասնությունը իր հետ էր։ Ինչ տեղի ունեցավ 2026-ին, գործադրվեց անպատկերացնելի մեծության վարչական ռեսուրս։ Բոլորիս աչքի առաջ եղել, ինչպես ասում են, ափաշքարա։ Պետբյուջեի միջոցներից կաշառում ընտրողներին, զանազան ֆինանսական աջակցություններ, սոցաջակցություններ, տուրքերի հանուն տուգանքների չեղարկում, ուղիղ օգնություններ մարզպետ համայնքապետերի կողմից։ Եկան քաղաքական հակառակորդների բացահայտ ու վերջ չունեցող բռնաճնշումներ, հիմնական հակառակորդ քաղաքական ուժի առաջնորդի կալանքի տակ պահում, քարոզչության մասնակցելու իրավունքից զրկում, մնացած ուժերին սպառնալիքներ, վախի մթնոլորտ, ժողովրդին ուղղված ֆեյքային գրոհ, թե եթե այդ 3 ուժերը հաղթեն, պատերազմ կլինի, պատերազմի եռագլուխ կուսակցություններ եւ այլն։ Ուղիղ հակաքարոզչություն է եղել։ Անսպառ փող ծախսվեց ՔՊ-ի կողմից, ու անգամ որևէ մեկը չի էլ հարցնում. ձեզ որտեղից այդքան փող, չէ որ դուք աշխատավարձով ապրող եք, ինչպես որ հայտարարում եք, ու ոնց որ թե ձեր ստացած ողջ աշխատավարձը ձեր հաշիվների վրա է, այսինքն ձեր միլիոնները, որ պարգևավճար ու աշխատավարձի տեսքով ստացել եք, չեք հանել դրել քարոզարշավի վրա, բայց չգիտես որտեղից միլիոնավոր դոլարներ եք ծախսել քարոզչության, հակաքարոզչության վրա։ Այդպիսի մարդ չկա, որ ամեն անգամ որևէ սոցցանց բացելիս չի տեսել ձեր հակաքարոզչական նարատիվները, օրը մի 100 անգամ։ Այդ բոլորը մեծ փողեր են, չէ՞։ Եվ որևէ մեկը հաշվետվություն չի տվել, թե այդ գումարները որտեղից ձեզ։ Այդ ոնց է, որ շատ ազնիվ ճակերտներում եւ բացառապես օրինական եկամուտներ ունեցող կուսակցությունը Forbes-ի միլիարդատիրոջ առաջնորդությամբ գործող քաղաքական ուժից անգամներով շատ փող է տանում։ Այդ ոնց է այդպես ստացվում։ Եվ այսքանից հետո այդ ամեն ինչի արդյունքում Նիկոլի ղեկավարած ուժը ստանում է ձայների ընդամենը 49% ըստ ԿՀ-ի։ Թվարկածս ողջ ռեսուրսները, ընտրական խարդախություններ անելուց հետո էլ ամեն մախինացիա կիրառում են, որ երրորդ ընդդիմադիր ուժը չանցնի խորհրդարան։ Էլ ԿՀ-ն է ապօրինություն անում, էլ սահմանադրական դատանեզ բոլոր խայտարակությունները ճանաչում օրինական։ Եվ Նիկոլ Փաշինյանը այդպիսով լուծում է իր իշխանության մնալու հարցը։ Բայց առաջանում են հարցեր։ Լավ, քո կիրառած ամեն խոշոր ապօրինի ազդեցության մեթոդ աշխատել է։ Այդ մեթոդներին եթե տոկոս տանք, չոր հաշվարկով 5%, իհարկե այդքան քիչ ազդեցություն չեն ունեցել, պետբյուջեով ընտրակաշառքները, որ բաժանել եք։ Անգամ եթե ամեն ռեսուրսին 5% տանք, երբ դրանք գումարում ես, այդքանի մեծ չի երևում։ Բա ուր է Նիկոլ Փաշինյանի անձնական վարկանիշը։ Որքանն էր այդ 49%-ի մեջ, 5%,
10%, որքան։ Հիմա եթե ես եմ այս ամենը կարողանում հաշվարկել ու վերլուծել, վստահ եմ, որ իշխանական կուսակցությունն ու առանձին դեմքերը, որ ավանդ ունեն Նիկոլ իշխանության գալու եւ այս տարիներին այն պահպանելու մեջ, իրենց մոտ հարցը չէ առաջանում։ Լավ, ինչի ես դու առաջնորդ։ Իսկ գուցե ցանկացածս առաջնորդ լինեինք եւ վարչապետի տեխնացու, ոչ թե սաղ ռեսուրսները կիրառելով ծերին հազիվ ձգեինք 49%-ի, այլ Ալեն Սիմոնյանի ասած 65%-ի։ Օրինակ, ինչ ես դու առաջնորդ, ինչ ես դու վարչապետ, ինչ ես դու որոշում Ալեն Սիմոնյանը լինի ազգային ժողովի նախագահ, թե ոչ։ Ակնհայտ է, չէ՞ որ դա Նիկոլի որոշումն է եղել, թող հեքիաթներ չպատմեն, թե այնտեղի ինչ-որ դեմոկրատական գործընթացներով են առաջնորդվում։ Տենց որ լիներ, Ալեն Սիմոնյանը անցած ընտրություններում էլ չէր դառնա ազգային ժողովի նախագահ։ Եթե վարչության ընտրելով էր, վստահ եմ, որ այդ վարչության մեջ ոչ մեկ Ալեն Սիմոնյանին ոչ իր արժանինքների համար, ոչ առանձին անձնական սիմպաթիայի համար չէր ընտրելու։ Դա եղել է Նիկոլ Փաշինյանի որոշումը։ Իսկ թե ինչ պատճառով, իրենք ավելի լավ գիտեն։ Հիմա հարց եմ տալիս. նույն Ալեն Սիմոնյանը կարող է, չէ, նստել մտածել, լավը լես սպասի էլի, իսկ ինչ ես դու որոշում, ես լինեմ, թե չլինեմ։ Իսկ իր աշխատակազմի ղեկավար Արայիկ Հայությունյանը, որ վստահ եմ, մտածում է, որ ինքը սաղ ստվերային աշխատանքն անողն է, Նիկոլը ով է, խմող, անընդհատ ուտող, վստահ եմ, ցերեկը գործի ժամին քնող, առանձնապես վարկանիշ չունեցող, իսկ հակավարկանիշը անկախ Հայաստանի սաղ պատմության մեջ ամենամեծ հակավարկանիշ ունեցող գործիչն է։ Եվ ուրեմն այդ ոնց եղավ, որ նա դարձավ վարչապետ ու որոշում է, ես լինեմ ազդեցիկ, թե չլինեմ։ Կարող է մտածել Արայիկ Հարությունյանը, վստահ եմ կարող է մտածել, մյուսներն էլ, Արսեն Թորոսյանները, Ռուբինյանները, որ այս սաղ մեղքերը, հանցագործությունները, այս թրքացման ճանապարհը հաշվի առնելով, Արցախի հանձնման 5000 զոհ տալու գնով մնացել են այդ թիմի անդամներ, չեն հրաժարվել դրանից, որպեսզի օգտվեն այդ բարիքներից եւ լինեն ազդեցիկ։ Ինչի իրենք պետք է օրինակի համար չմտածեն, իսկ Նիկոլ Փաշինյանի ֆենոմենն ու ունիկալությունը ինչ եղան որ։ Չէ որ արդեն չես էլ ընտրվում, չէ որ արդեն դու որ կաս, ավելի քիչ ձայն են տալիս։ Եթե դու ունենայիր հեղինակություն, բայց ինչ էինք այսքան ՍԴ-ներ դնում, Կենտրոնական դրական հանձնաժողովի Վահագն Հովակիմյանը ջանք չէր խնայում, որ Ծառուկյանը չանցնի, Աննա Վարդապետյանը, Քնչականը, հակակոռուպցիոնը, Մեռան Սամվել Կարապետյանի ուժեղ Հայաստանի դեմ ինչ ասես անելով։ Դրանք բոլորը չարչարվել են, հանցագործություններ են մասնակցել, որ դու անցնես։ Լավ, իսկ ինչու պետք է հենց դու դառնաս։ Կարող էինք ավելի հեշտ անել, մի քանի հանցագործություն պակաս անել, կարող էինք պետական ինստիտուտները չքանդել, գոնե խոսելու տեղ կունենայինք նույն եվրոպացիների մոտ թեկուս, որ գնում ենք հիմա գլուխներս կախած, իրենց սաղ ասածներն անում ենք, որովհետև խոսելու տեղ չունենք, ընտրական պարտքերն ենք տալիս ու չենք կարող ասել ժողովուրդը մեզ ընտրում է։ Չի ընտրում, ու դա արդեն հասկանում են բոլորը։ Որ ասեմ մի լավ բանակցող ես, դա էլ չես։ Որ ասեմ Պուտինի հետ լեզու ես գտնում, դա էլ չես կարողանում։ Իսկ կարողա օրինակ Ալեն Սիմոնյանը քո ցուցումով հակառուսական քայլեր չաներ, ավելի լավ լեզու գտներ նույն Պուտինի կամ Մատվիենկոյի հետ։ Կարող է Արսեն Թորոսյանը ավելի լավ կարողանար բանակցել, այդ սաղ հարցերը լուծել։ Կարճ ասած, ինձ թվում է իշխանական կուլիսներում հենց այս խոսակցություններն են, որ չեն կարող չլինել, ու ամեն անարդարություն, որ իրենց այդ գողացած իշխանությունը բաշխելու ընթացքում տեղի ունենա, իրենք բոլորը սա են խոսելու ու մտածելու են, իսկ ինչու պետք է դու որոշես, չէ որ ժողովուրդը այլևս քեզ չի ընտրում, քեզ ընտրում է այնքան ու գուցե ավելի քիչ, քան կընտրեին Ալեն Սիմոնյանին, Արայիկ Հարությունյանին, Արսեն Թորոսյանին, ինչու ոչ Ռուբեն Ռուբինյանին, չգիտեմ, Հայկ Կոնջորյանին, տո Լիլիթ Մակունցին, նրան դներ շատ ավելի ձայն կհավաքեր ինքը իրենով, քան դու, որովհետև հլնայիր ինչ մեղքեր ունես քեզ վրա։ Մակունցի ամենամեծ մեղքն այն է, որ քո թիմի անդամ է, մասնակից է եւ աջակից է եղել գործընթացներին, գուցե եւ լուր։ Այնպես որ դու, Փաշինյանդ, լեգիտիմ չես նաեւ
հենց քո թիմի ներսում ու վստահ եմ դա քննարկման թեմա է։